Հարությունյան, որոշումները, որոնք ընդունվել են, բավականին իրագործման իմաստով խնդրահարույց են լինելու։ Մասնավորապես նշում եք, որ հանրային միջոցառումները 5 հոգու, մինչև 5 հոգի պետք է մասնակցեն այդ միջոցառումներին։ Օրինակ, պրակտիկայում ինչպես եք պատկերացնում, ռեստորանում նստած են սեղանի շուրջ, յուրաքանչյուր սեղանի շուրջ 5 հոգի, և կա 100 սեղան, այսինքն 500 մարդ կարող են նստել։ Եվ մենք ասում ենք, հանրային միջոցառումները, ասենք, մասնավորապես հարսանիքը արգելվում է, բայց այդ 500 հոգին կարող են յուրաքանչյուր սեղանի շուրջ 5 հոգով նստել և այդ միջոցառումը իրականացնել, լինի, որ ստացվի, որ կարգ չեն խախտել։ Մյուս կողմից, եթե մենք ասում ենք դիմակներով, պետք է սննդի օբյեկտում նստեն։ Ինչպես եք պատկերացնում, դիմակը ռոպեն մեկ պետք է հանի, մի քտոր հացուտի նորից դիմակը դնի, հետո նորից հանի, ջուր խմի, նորից դնի, այսինքն մենք մի բան ենք պահանջում, որը պրակտիկայում հնարավոր չի իրականացնել։ Քանի որ հնարավոր չի իրականացնել, եկեք նման որոշում չընդունենք, որ չթուլացնենք ինստիտուտը, որովհետև շատ կարևոր է հարգանքը այս ինստիտուտի նկատմամբ և պարետի որոշումների կատարման հրամայականը, որպեսզի քաղաքացու մոտ այ կասկածները չառաջանան, իմ գործընկերոջ ասածի պես, որ այդ հիվանդությունը կա թե չկա։ Դա առաջանում է հենց այդ կասկածները առաջանում դրանից, որ մենք հիմա նստած ենք և դե դիմակը չենք կրում։ Ինչու չենք կրում, որովհետև բազմաթիվ անհարմարություններ կան, մանրամաս չներկայացնեմ։ Հետևաբար չեք գտնում, որ ավելի ճիշտ կլինի որոշումը ընդունել այնպես, որ ունենա իմպերատիվ բնույթ։ Այսինքն, իմաստ չունի մենք պահանջենք, որ բացօթյա սրճարանում կամ ռեստորաններում մարդիկ դիմակներ պետք է կրեն, քանի որ այդ դիմակների կրելու պայմաններում այդ օբյեկտներից օգտվելը անիմաստ է, հնարավոր չի ուղղակի։ Նույնը տրանսպորտի ժամանակը լրացավ, խնդրում եմ պատասխանեք։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, ձեր մատնանշած 100 սեղանով ամեն սեղանին 5 հոգի ստաց անձանց դեպքում հարսանիքի կազմակերպումը անհնար է, որովհետև դա 5 հոգանոց հանրային միջոցառում չէ, դա 500 հոգանոց հանրային միջոցառում է, որը արգելվում է, այսինքն չի կարող լինել հարսանիք այդ ձևով կազմակերպված, և համապատասխան հաղորդման դեպքում ոստիկանությունը այցելելու է, կասեցնելու է, և համապատասխանաբար և տնտեսվարող է, և անձինք, ովքեր որ մասնակցում են այդ միջոցառմանը, պատասխանատվության են ենթարկվելու։ Սա առաջինը։ Ինչ վերաբերում է ռեստորաններում, կաֆեներում, բացօթյա սրճարաններում դիմակների կրմանը, պարոն Բագրատյան, ես կրկին եմ ուզում մատնանշել, որ մենք առաջնորդվում ենք և առաջնորդվել ենք խելամտության և ողջախոհության կանխավարկածով և պարետի որոշման մեջ, որ այսօր կրկինքը հրապարակվի և նախկինում էլ հրապարակվել է, այդ կանոնները շատ հստակ են գրված և պարզա, որ պահանջ չկա, երբ որ դու սնունդ ես ընդունում դիմակ կրելու, բայց ինչ վերաբերում է այլ փակ վայրերում դիմակի կրման պահանջին, սա կրկին պարտադիր պահանջ է, որովհետև եթե դուք ասում եք անհարմարություն է պատճառում դիմակի կրելը, ես ձեզ վստահեցնում եմ, վարակվելը շատ ավելի մեծ պոտենցիալ անհարմարություններ է պատճառելու։ Եվ ոչ միայն մեկ անձի է դա այդ անհարմարությունը պատճառում, այդ վարակի տարածումը ընդհանուր հասարակության համար խնդիր է դառնում, և շատ երկրներ այդ փորձի միջով անցել են, և մենք չենք ուզում այդ նույն փորձի միջով անցնենք։ Մենք չենք ուզում, որ մեր այգիներում մահճակալներ դրվեն և մարդիկ մեր աչքի առաջ մահանան։ Հիմա լավորից չի, որ այդ պահանջը դնում ենք, այո, պարոն Բագրատյան, անհարմարը, այո, անհարմարը, թանգա տիկին Զորաբյան, այո, թանգա, այո, այս բոլոր հարցերը կան, բայց սա այս պահանջները դրվում են նրա համար, որպեսզի մենք հնարավորինս փորձենք չգնալ այն վատ սցենարով գնացած երկրների ճանապարհով։ Արձագանք։ Պարոն Պարետ, անհարմարը մի բանը, անհնարը երկրորդ բանը։ Ես ձեզ ասում, անհնարը սրճարանում նստած մարդը, ռեստորանում նստած մարդը դիմակ կրի։ Դիմակով ռեստորանում հաց ուտող մարդ ես հլը չեմ տեսել, չեմ պատկերացնում, ոնց պիտի ուտի։ Պարոն Բագրատյան, ձեր հարցին ախր պատասխանեցի շատ հստակ, պարետի որոշմամբ
չի կարող տենց բան սահմանվել։ Հարցը չավարտեցի։ Հետևաբար պետք չի գրել։ Այսօրվա բարետի որոշմամբ, նույնիսկ այսօրվա բարետի որոշմամբ նման պահանջ չկա սնունդ ընդունելուց դիմակ կրելու սրճարանը։ Պարոն Ավինյան, ինք պատգամավորը մի րոպե ունի արձագանքելու, արձագանքի վերջանալուց։ 1000 ներողություն։ Պարոն Ավինյան, իմ ասացի իմաստը հետևյալն է, որ մենք հնարավորինս կիրառական որոշումներ ընդունենք։ Ամենևին ես դեմ չեմ անվտանգությանը, ես ուզում եք ավելի պարզ ասեմ, օրինակ ես դեմ չեմ լինի, եթե ամբողջ սահմանափակումները պահպանվի, ավելի ուրախ կլինեի, որ այս նախակրթարանները չբացեիք, շատ լավ հասկանալով, որ շատ մայրեր կուզենան բացեն, որպեսզի երեխաներին այդտեղ թողեն և գնան աշխատանքի, բայց Աստված չան, եթե այդ երեխան հիվանդացավ, նորից պիտի գնա տուն այդ երեխուն պահելու։ Այսինքն այդ ժամանակավոր էֆեկտ է ունենալու և ավելի շատ ենք դժելու։ Եթե իզնով լիներ, ես կասեի, որ մի բացեք ոչի մանել։ Բայց քանի որ նաև հասկանում եմ պետության կարիքները, հասկանում ենք, որ խնդիրը այնպիսին է, որ չենք կարող չբացել, ես ասում եմ, եկեք որոշումներ ընդունենք, որոնք պետք է կատարվեն։ Եթե քաղաքացին գիտի, որ ինքը ռեստորան գնալուց պիտի դիմակ կրի, բայց լավ գիտի, որ ուտելուց չպիտի կրի, ինքը չի կրելու, մենք փորձելու ենք իրենք տուգանենք և դա դառնալու է անարդարություն ինչ-որ չափով, որովհետև այսինքն դիմակով մտա, դիմակս հանեցի, հացս կերա, դուրս եկա, դիմակս դրեցի, գնացի, այսինքն ես այդ ամբողջ ընթացքում վարակում չէ տարածում, եթե ես վարակագիր եմ, կամ եթե ես ասում եմ, լավ, հարսանիք անունը դրեցի, հարսանիք չի, հենց 50 հոգի, ներողություն եմ խնդրում պարոն Միրզոյան, 50 հոգի նույն տեղում, նույն դահլիճում նստած 5-5 հոգով հաց են ուտում, ոչ հարսանիքը, ոչ է ծնունդ, ուղղակի ստացվել է, որ 50 հոգի հաճախ են լինում նույն դահլիճում։ Այդ դեպքում այդ վարակը նորից տարածվելու է, այսինքն մենք մեր որոշումները հարմոնիայով բերենք առաջ, էլի ասածը սա է, եթե գտնում եք, որ ճիշտ է ձեր որոշումները, խնդիր չի, միգուցե եւ ճիշտ է, բայց ես այդպես եմ տրամաբանում, միգուցե ես ճիշտ եմ տրամաբանում, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, ես եւս մեկ անգամ ուզում եմ նշել, որ բարետի համապատասխան որոշմամբ կարծում եմ բավականին այդ շրջանակը տրամաբանական կերպով եւ հստակ նկարագրված է, եւ այնտեղ կա հանրային սննդի վայրի մասով կանոններ, այսինքն այս կանոնները վերաբերում են եւ այն անձանց, ովքեր որ այցելում են այդ հանրային սննդի վայրեր, այնպես նաև ներքին կազմակերպման հարցերին, մասնավորապես թե ինչ հեռավորության վրա պետք է դրված լինեն իրարից սեղանները, որ պետք է իրականացվի ջերմաչափում անձանց, ովքեր որ այցելում են այդ վայրեր, այսինքն կանոնները հստակ եւ մանրակրկիտորեն սահմանված են արդեն իսկ, եւ այնտեղ որևէ անտրամաբանական բան չկա, այսինքն այո, դուք շատ ճիշտ եք նշում օրինակը, մարդը պետք է գիտակցի, որ դիմակով դուրս է գալիս, գնում է հանրային սննդի վայրում, սնվում է առանց դիմակի պարզա, դուրս է գալիս, էլի կրկին դիմակը հակնում է և գնում է, և այս կանոնների մեջ մոտավորապես 60-70 էջանոց որոշում է, մանրակրկիտ էս ամեն ինչին անդրադարձ կա։ Հաջորդ հարց, Ալեն Սիմոնյան։ Պարոն Ավինյան, ես երկու հարց ունեմ, առաջինը կցանկանայի ձեզ խնդրել ավելի հստակ ասել, որտեղ շատ են քաղաքացիները դիմում, կապված առևտրի կետերի, նկատի ունեմ մոլերի մեծ առևտրի կետերի հետ կապված, արդյոք ես ճիշտ եմ հասկացել, ամսի 18-ից դրանք սկսում են աշխատել, և երկրորդը մարզասրահների հետ կապված նույնպես դիմում են, ասում են հստակ ժամկետ են ուզում հասկանալ, կխնդրեի հստակեցնել և արձագանքի ժամանակ ձեզ երկրորդ հարցը կտամ։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, ձեր մատնանշած երկու տնտեսական գործունեության տեսակները և մարզասրահները և առևտրի կազմակերպման վայրերը, մոլերը, ամսի 18-ի սահմանափակումների նվազեցման տրամաբանության մեջ նույնպես դրանց հետ կապված սահմանափակումները հանվում են, բայց կրկին մանրամասնորեն բարետի նույն որոշմամբ ներկայացված են հստակ կանոններ, որոնց որ և մարզասրահների գործունեությունը կազմակերպող և առևտրային այդ վայրերի գործունեությունը կազմակերպող պատասխանատուները այդ կանոններին պետք է հետևեն, այս բարետի որոշումը շատ շուտով կարծում եմ կհրապարակվի և կլինի որոշակի ժամանակ ադապտացվելու այդ նոր կանոններին։ Եվ շնորհակալություն, երկրորդ հարցը, մեր համակարգացիները, որոնք որ ցանկանում են վերադառնալ,
թերևս ամենահաճախակի ինձ դիմում են այդ հարցով, երբանից է լինելու ռեժիմի փոփոխություն, որով որ այսօր մենք աշխատում ենք, առայն որ քաղաքացիները 14 օր ինչ որ հյուրանոցում են անցկացնում, ես գիտեմ, որ ինչ որ փոփոխություն նաև այդտեղ է նախատեսվում, երբ է լինելու եւ ինչ փոփոխություն է լինելու մեր քաղաքացիների համար, որոնք վերադառնում են Հայաստանի Հանրապետություն։ Այդ փոփոխությունը արդեն իսկ վաղվանից է տեղի ունենալու, այսինքն մեկուսացման ռեժիմից անձինք, ովքեր որ վերադառնում են, գնալու են ինքնամեկուսացման ռեժիմի, բայց այդ ինֆորմացիան նախապես իրենցից պետք է հավաքագրվի, պետք է ունենան հստակ եւ հասցեն եւ իրենց հեռախոսի համարը, որի միջոցով մենք իր հետ պետք է պարբերաբար կապի դուրս գանք, ռեժիմը փոխվելու է արդեն իսկ, այսինքն պրոցեսը, որը որ ես նկարագրում եի 119 շրջանների բաժանման ոստիկանության եւ արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակցի աշխատանքը հենց լինելու է այդ անձանց առաջին հերթին ինքնամեկուսացման կանոնների պահպանմանը հետևելը։